դատարաններում այն ինչ տեղի է ունենում, դատարաններում այն ինչ խոսում ենք, դատարաններում այն իրավական դիրքորոշումները, որ ներկայացնում ենք, այսքան մարդիկ գալիս են աջակցելու, դուք բոլորդ այսքան ժամանակ նվիրում եք այդ ամենը լուսաբանելու, ես իսկապես ինձ մոտ հարց է առաջանում, այս ամենը ինչի համար է արվում։ Եթե կարող է պարզապես «Հայկական ժամանակ» օրաթերթը երեկվա դրությամբ ժամը 18:30 ամբողջ ելքը կանխորոշի, այսինքն այդքան խրթին իրավական հարցերի, բայց մյուս կողմից այդքան պրիմիտիվ անհիմն միջնորդության պայմաններում «Հայկական ժամանակը» ամբողջը ասի, որ կալանքը պետք է երկարաձգվի, ի դեպ զարմանալիորեն նյութի տրամաբանությունը փաստացի 2 ամսվա երկարաձգման մասին էր, ու այդ նյութը ժամը 23:00-ի դրությամբ նույն կերպ պահպանված լինի, դատական նիստի ժամանակ ես եւ գործընկերներս բարձրաձայնենք այդ նյութի մասին, դատավորը արտահայտի իր վրդովմունքը, որ իբր ում տեղն ենք դրել իրեն, ինքը ոնց թե պետքա լրատվամիջոցի կանխատեսումներով առաջնորդվի, 100-ից 100 կանխատեսումը կատարեց։ Ինչպես 2025 թվականի հունիսի 17-ին Հայաստանի Հանրապետության ամենաբարձր պաշտոն զբաղեցնող անձը ուղղակիորեն կանխորոշեց իրավապահների գործողությունը, այս դեպքում էլ «Հայկական ժամանակ» օրաթերթը կանխորոշեց դատական գործընթացը, դատարանի որոշումը։ Ես նման բան Հայաստանի Հանրապետությունում չեմ տեսել։ 2 ամիս կալանքը, միջնորդությունը կալանքը երկարաձգելու վերաբերյալ բավարարել, երբ դրանից 1 ամիս առաջ ասվում էր, որ 1 ամսով է երկարաձգվում կալանքը։ Սա պարզապես անլրջություն է ուղղակի։ Կներեք, մի բան էլ ասեմ։ Երեկվա դրությամբ մենք ականատես եղանք, որ ՀԵՑ-ի լիցենզիան ակնհայտ ապօրինի կերպով դադարեցվեց։ ՀЦԿՀ համապատասխան որոշման մեջ ինչ է ձևակերպվում։ Ասվում է, որ 3 ամիս ժամանակ կա, որ սեփականատիրոջ հետ բանակցեն։ 3 ամիս սեփականատիրոջ հետ բանակցեն, գնալու են Երևան կենտրոն քրեակատարողական հիմնարկում բանակցեն։ Անկեղծորեն եմ ասում, սա նման է որոշակի իմաստով ահաբեկչական գործողության։ Ահաբեկիչներն են ի վերջո պատանդ պահում մարդու։ Սա ինչ վարքագիծ է, այսինքն եթե գործընկերներ, շատ հստակ ասեմ եւ ներողություն խնդրեմ ձեզանից։ Եթե մենք խոսում ենք իրավական պրոցեսի մասին, այստեղ իրավական պրոցես չկա։ Այստեղ առաջին իսկ օրվանից իրավական պրոցեսի նշույլ չկա։ Մենք ամեն անգամ պարզապես ելնելով նրանից, որ սա ի վերջո դատարան է կոչվում, այստեղ կա դատարանի շենք, բայց այստեղ բովանդակությունը արդարադատության կանխորոշվում է «Հայկական ժամանակի» նյութով։ Ի դեպ, ես հաջորդ նիստից առաջ երևի թե խնդրելու եմ, որ գործընկերները կապ հաստատեն, փորձեն հասկանալ ինչ հրապարակում ա լինելու, մենք էլ ըստ դրա մեր գործողությունները որոշենք, որովհետև ի դեպ նույն հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի որոշումը չկար, արդեն իսկ իշխանական լրատվամիջոցները ասում էին, որ զրկելու են լիցենզիայից։ Գործընկերները այդքան օր, այդքան ժամ ներկայացրեցին բովանդակային հակափաստարկներ։ Ինչ եղավ։ Եթե ձեզ հետաքրքիր է հիմքը, հիմք գոյություն չունի, հիմք չի կարող լինել։ Եթե ձեզ հետաքրքիր է արդյոք դատարանը տվել է համապատասխան որոշում, ոչ, չի տվել։ Միաժամանակ ունենալ այն իրավիճակը, որը կար, վճռաբեկ դատարանի որոշում, վերաքննիչ քրեական դատարանի որոշում, միակ ձևակերպումը, որ օգտագործվեց դատարանի կողմից, որ քանի որ իրավիճակը իրավական առումով խրթին է դատարանի համար, դրա համար ինքը թող 2 ամիսը տա, դրանից հետո, որ վճռաբեկի եւ վերաքննիչ դատարանների իրար փաստացի հակասող որոշումներ կան։ Տնտեսական հանցագործության հիմնավոր կասկած։ Չեմ կարող ասել, գործընկերներ, պատկերացում չունեմ։ Իսկ ինչի պետք է դրա վրա զարմանանք, գործընկերներ։ 5 ամիսը, 5 ամիսը նշված, 5 ամիսը նշված քննության նոյեմբերի 3-ի դրությամբ ավարտվել էր։ Նոյեմբերի 3-ի դրությամբ կոչի դրվագով կար վճռաբեկ դատարանի որոշում։ Վճռաբեկ դատարանի որոշում կար, հիմա եթե դուք ուզում եք, որ փորձենք քրեադատավարական իրավական տեսանկյունից այս իրավիճակը վերլուծել, շատ լավ։ 5 ամիսը արդեն իսկ քրեադատավարական իմաստով նոյեմբերի 3-ի դրությամբ ավարտված էր։ Ինչ է դրան հաջորդում։ 53 քննիչների անգործությունը։ Ի դեպ, մի հանգամանք էլ եմ ուզում հատուկ նշել։ Իրականում, երբ ասում եմ 53 քննիչներ, ձևակերպմանս մեջ սխալ եմ անում։ Ներողություն եմ խնդրում։ Իրականում 53 քննիչ գումարած մեկ դատախազ, որովհետև դատական նիստի ընթացքում մենք բոլորս պարզեցինք, որ դատախազը մասնակցում է նիստերին օգնելու համար քննիչին։ Նշվածը ժամանակը կգա, կրիչը դուք կունենաք, կհաստատեք այդ նշված տեղեկությունը։ Գործընկերներ, եկեք հետեւյալը արձանագրենք։ Երբ դատական այս աբսուրդային իրավական ծաղրի նմանվող ահաբեկչական գործողության, որովհետև իրավական ահաբեկչություն է սա, որովհետև եթե մի կողմից ասում են գնացեք բանակցեք սեփականատիրոջ հետ, մյուս կողմից ասում են սեփականատերը պետք է ամենաաբսուրդային, ոչինչ իրենից չենթադրող մեղադրանքով գտնվի կալանքի տակ։ Այն վճռաբեկ դատարան օպերացիան, որը իրականացվեց, այդ աստիճան ստվերային արդարադատությունը։ Դուք պատկերացրեք դատախազը ինչ է պատասխանում նիստի ընթացքում։ Ասում է ես զանգել եմ գրասենյակ, գնացել եմ որոշումը ստացել եմ։ Հարցնում ենք դուք որտեղից գիտեիք, որ նոյեմբերի 13-ին որոշում պետք է լինի։ Ասում է ես ամեն օր զանգում եմ գրասենյակ։ Պատկերացրեք, ես շատ ուրախ եմ։ Հայաստանի Հանրապետության դատախազությունում մեր դատախազ գործընկերները այնքան ժամանակ ունեն, որ ամեն օր գրասենյակ զանգեն վճռաբեկ դատարանի։ Ես էլ հիմա առիթից օգտվելով մի հատ առաջարկ անեմ։ Դուք էլ զանգեք ամեն օր վճռաբեկ դատարանի գրասենյակ։ Զանգեմ գրասենյակ։ Այ այդ իդեպ այնքան, հա, իդեպ մի հատ ամեն օր զանգեք դուք էլ վճռաբեկ դատարանի գրասենյակ միջդատական վարույթում գտնվող գործի դատական ակտի հրապարակման օր չիմանալու պայմաններում, որտեվ ինձ նոյեմբերի 13-ին իրազեկում են, որ նոյեմբերի 13-ին դատական ակտ է հրապարակվում, որն էլ ես ստանում եմ նոյեմբերի 14-ին, բայց դատախազը գիտի, որ նոյեմբերի 13-ին գնա գրասենյակից որոշում ստանա։ Էն էլ չկարողացանք պարզել, վերջը առձեռն է ստացել, թե այլ եղանակով է։ Կներեք, գործընկերներ, ես ներողություն եմ խնդրում, դատական ակտը կլինի, հերթական իրավական ծաղրը այսօր արձանագրեցինք, իրականում վիրավորական աստիճանի, վիրավորական աստիճանի։ Մարդ, ով եկել է Հայաստանի Հանրապետություն հունիս ամսին իր հոր 40-ին մասնակցելու համար, որից հետո դուք բոլորդ հայ առաքելական եկեղեցու հետևորդներ եք, հայ մարդիկ եք։ Ձեր ցավը տանեմ։ Երբ անձը հարազատ է կորցնում, առաջիկա նոր տարին իր մեջ խորհուրդ է պարունակում, այդ թվում գերեզմաններ գնալու։ Եւ նշված հանգամանքը դատական նիստի ընթացքում ներկայացվում է, քննիչը պնդում է միջնորդություն, որ մինչեւ հունվարի 18-ը Սամվել Կարապետյանը լինի անազատության մեջ, դատախազը պնդում է միջնորդություն, որ Սամվել Կարապետյանը մինչեւ հունվարի 18-ը լինի անազատության մեջ, եւ դատավոր Սարգիս Դադոյանը նշվածը հաստատում է։ Ես դրանից հետո բան չեմ ուզում հիմա խոսել։ Կներեք, գործընկերներ, ես այսքանով ավարտեմ։